Բանական աղին է, տեմլան չես կերնա պայտարով, բայց ամեն տեպումը այդ չանհար, ես ուտրեն պարջին ես ուղեր խաշվի, իչ կանի վան ասկել են ագեր, ինչ է, դիկարդեն հետական կամիսյակ դիկակ է ինքնուրն կենան որոշետ ի Եմ եկել եմ որ տեսել եմ որ տուն ես ճերի մեջ գորած, հայատով պանոս աղիղած չեղած ես, տանս եղած է, սենում թե ալեր եմ պեմած, շեկերիս պեմած, սա չերի տակ հավիլ գնացին։ Население здесь, руководство здесь, и по мере возможностей мы, наше руководство, будем работать над тем, чтобы возместить ущерб населению.